Հաճախ հարցում եղած է ինձի, թե մկրտությունը երբ պետք է կատարվի։ Գարկմը հարանվանական սեկտաներ գսեն, թե անցմը պետք է մկրտվի 30 տարեկանին, քանի որ Հիսուս 30 տարեկանին մկրտվեցավ։ Ուրիշներ գսեն, թե անցը կոնե չապահաս պետք է լինի, որպեսի քիտնա, թե ինչ է բադահում, եթե երախամը փոքրիկմը մգրդենք, անիկա չի գիտեր, թե ինչ է կատարվածը։ Ասեմ ձեզի, որ աստվածաշունչին մեջը չի կա ոչ մի որոշ դարիկի սահման։ Ընդհակառակը, եթե մենք նայինք Քործ Կարաքելոցին, Բողոս Արաքյալի նամակներին, ակնարկում կա, որ դուներ մկրտվեցան։ Այսինքն ոչ միայն այն անձը մկրտվեցավ, այլ նաև իր ամբողջ ընտանիքը մկրտվեցավ։ Օրինակ, երբ որ Պետրոսը փանդին մեջ էր, իր փանդաբահին մկրտեց և գսե ամբողջ ընտանիքը, նույնպես էլ Պողոս Արաքյալը կհիշեց, թե ինքը ամբողջ ընտանիքը մկրտեց։ Հետո Հիսուսը ասաց, որ թող որ մանուկները ինձ քան, թող մոդենան ինձի, որդև սրանցից է գազմված երկինքի արկայությունը։ Անչուշտ այդ տեսելով, ոչ մի դեղ գսե աստվածաշունչի մեջը, թե այս դարիքին կամ այն դարիքին պետք է մկրտվի մեկը։ Ասիկա մեկնության կգարդի։ Սակայն Պողոս Արաքյալը կնույնացնե մկրտությունը թլպադության հետ։ Թլպադությունը այն գործողությունն էր, որ դեղի կունենա բոլոր հրյա մանչ զավակներին վրա, երբ որ 8 օրական էին։ Այսինքն 8 օրականին հրյաները կթլպատեին իրենց մանուկ զավակները։ Եվ ինքը գսե, թե մենք այլևս սրտով թլպատված ենք։ Այսինքն այլևս այդ մարդնական գործողությունը պետ չի կա, այլ պետք է մենք սրտով թլպատվենք, այսինքն սրտով մկրտվենք։ Անչուշտ մանուկը 8 տարեկանին ինքը չէր գիտեր, թե ինչ կպատահեր այդ թլպատությունով։ Ուրեմն եկեղեցին կնկատի մկրտությունը որպես հոգևոր թլպատություն։ Ուրեմն 8 օրականին ենք անում։ Թլպատությունը ինչ թլպատությունով ինչ տեղի ունենար։ Ուրեմն ըստ հրեական օրենքին թլպատությամբ հրյա դղամարդը անդամ գլար հրյա համայնքին, այսինքն Աստուծո ժողովրդին։ Եվ ցևով մը երկրորդ ծնունդ մներ, այսինքն մարդ մի ոչ միայն մարմին ունի, այլ նաև հոգի ունի, և մկրտությունը կներկացնե մեր հոգևոր ծնունդը։ Մեզանից ոյևէ մեկը չի հիշեր իր մարմնավոր ծնունդը, թե երբ մենք ծնանք, երբ մենք մեր մորո որովայնից դուրս եկանք։ Ուրեմն մկրտությունը այսպես հոգևոր ծնունդ մնե։ Ես չեմ հիշեր, թե մարմնավոր երբ ծնած եմ, չեմ հիշեր իմ հոգևոր ծնունդը, իմ մկրտությունս։ Սակայն մկրտությունով ես եղա անդամ եկեղեցվով և սկսա աջիլ եկեղեցվո մեջ։ Թաստիրակվեցա, մեծա, երբեմն շեղվեցա, նորեն ետ եկա և կամաց-կամաց հասա այն խելահասնության, այդ չափահասնության, թե ես Քրիստոսի մեջն եմ, այսինքն Քրիստոսի եկեղեցու անդամն եմ։ Ուրեմն մկրտությունը պետք է բադահի ինչքան գանուխ որ գրնանք ընել, որպեսի այդ ծնածը աջի եկեղեցու մեջ, և ոչ թե սպասենք մինչև 12 տարեկան լինի, 21 տարեկան լինի, 30 տարեկան լինի, և արդեն ինչ ցուցմունք չի կա։ Եթե այդչափ կարևոր էր, որ մեկը 30 տարեկան լինի, երբ որ մկրտվեր, աստվածաշունչը պիտի ասեր։ Բայց մենք արդեն կտեսնենք հետքեր նոր գտակարանի մեջ, որ մանուկներ, երեխաներ, փոքրիկներ կմկրտվեին։
Ուրեմն մեր եկեղեցին կկաչալերը, որ ինչ կան գանող, կոնե ուտը օրագանին, որ մենք բզդիկը մգրդենք։ Անչուշտ ոման կսեն, թե ուտը օրագան անիկա շատ փոքր է, բայց եթե մեր եկեղեցիներին երտաս և մգրդության ավազանները կտեսնը, կտեսնես փոքր ավազաններ են, մեծ չեն, այսինքն փոքր մանուկի մը չափսի համար են։ Եվ ասեմ քեզի, երբ որ փոքր են, այսինքն 8 օրական, մի ամսական, երբ որ այդ տարիքն են, շատ հեշտ են մգրդվելու, ոմանք մայրերը կվախենան իրենց բզդիկների մգրդության, ադեն արդեն քահանան, սխալանի, արդյոք ինչ պիտի լար ինձ բզդիկին, բայց ասեմ ձեզի, իմ փորձառությամբ և հազարավոր այսպես փոքրիկներ մգրդած են, իրենք միշտալ ուրախությամբ չուրին մեջը մտնում են, միայն գուլան, երբ որ կարծես թե չուրից կհանենք, որտեղ գուզեն չուրին մեջը մնալ, այսինքն մանուկները, փոքրիկները չուրը կսիրեն, և ուրեմն մենք կմգրդենք զիրենք որպես նշան հոգևոր ծնունդի։ Թշպախտապար Հայաստանուն մեջ երբեմն շատ են ուշացնում մգրդությունը, զանազան պատճառներով, ոմանք ինձ եսած է, էդ դեր այդ գուզեմ զավակներս մգրդել, լսի լավ, այս շապտվան մեջ որ մեկը, չէ դեր այդ դակավին կումար չունիմ, ինչ սել կումար չունիմ, մենք մգրդության առողությունը չենք ծախեր, այսինքն եթե մեկը նվեր պիտի ըլա, բարդաթիր չէ այդ նվերը նելու և հետո քանակի չափսը քիչ չի կա, թե ինչ կան պիտի անի, այսինքն սրտափող նվեր մեր եթե գրնա ընել, ովև մեկին չենք կնար մերժել, որ ասենք թե աղ կադ է, չէ, մենք չենք ծախել խորուրդը, ուրեմն ինձ այսպես կսեմ, չէ դեր այրադոր համար չէ անիկա կհասկնամ, ալ մենք պետք է խրախճանք ունենանք, ուրախություն ունենանք մգրդությունից հետո, այսինքն իրենք պետք է մեծ ճաշասեղան մը պատրաստեն, շատ մը մարդիկ հրավիրեն և շատ գումար ծախսեն, բարդկին մեջը մտնել նույնիսկ, բայց մգրդությունը ադոր համար չէ, մգրդությունը, ընդարձյալ կսեմ, մգրդությունը կներգացնի այդ բզդիկին հոգևոր ծնունդը, երբ որ մայրը հղի է, ինքը չի սպասել, մինչև որ ունենա բավարար գումար, որպեսի խրախճանք ունենա իր զավակին ծնունդ տալու, ոչ, երբ որ ժամանակի եկերը, ծնունդ պիտի դա, նույնպես ալ մգրդության բարակային, այսինքն ինչքան գանուխ այնքան լավ, եվ ասեմ շատ անգամ եկեղեցիներ գերտան, ուր որ սովորություն ունին շատ փոքր տարիքին, փոքր հասակին բզդիկներ մգրդել, և կտեսնեմ այս բզդիկները հաղորդության համար գուքան, և ուրախությամբ գուքան, իրենց աչքերին մեջ ավելի խոր հավատ կտեսնեմ հաղորդության հանդեպ, կան թե նույնիսկ մեծերի, անգեղծ, մաքուր հավատքը, և ուրեմն մգրդության փուն տարիքը, ըստ մեր հայ եկեղեցու կանոնին, այն է, որ 8 օրվան պետք է լա, հիմա ոստեղ նկատել եմ, որ 40-ը կգադարեն մգրդությանց առաջ, անիկա իրականի մեջ սխալ է, 40-ը իրականի մեջ բզդիկին համար չէ, որքան մորը համար, այսինքն 40-ը առնված է Քրիստոսի ընձայման առողությունից, որ Քրիստոսի ծնունդից 40 օր հետո եղավ, նախ Քրիստոս 8 օրական էր, երբ որ տլբատվեցավ, 40 օր հետո մայրը զինք տաճար բերավ, և այնտեղ մայրը իր քոհության շնորհակալության աղոտ կգանի և իր շնորհակալության ընձայումը կներ դաջարին մեջը, ուրեմն նախ մգրդությունը 8 օրականին, ընձայումը ծնունդից 40 օր հետո, մեր եկեղեցու կանոնը այս է, և գարկ մը դեղեր, արդեն գարկ մը եկեղեցիները սկսած են օգտագործել մեր այսպես իսկական ավանդությունը, նույնիսկ տեսած եմ գարկ մը Մաշտոցներ, ուր որ 40-ը մգրդությունից առաջ են տրած, բայց անասխալ է, այսին նախ պիտի ըլա բզդիկին, երեխային, մանուկին մգրդությունը 8 օրականին, 40 օր հետո մայրը եկեղեցի գուքա
եւ գնձայե իր բզդիգը Աստուծո դաջարին մեջը շնորհակալությամբ եւ քողնագությամբ։ Thank you.